Բարիօր, շնոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իրական լուրերի թողարկման ժամն է, տաղավարում Սիրա Կոհանյանն է։ Սոցիալական ցանցերի անհայտ ծագման որոշ օգտատերեր տեղեկություններ են տարածում, թե իբր Տավուշի ուղությամբ Ադրբեջանի զինված ուժերը կրակ են բացել Հայաստանի զինված ուժերի դիրքերի ուղությամբ։ Տեղեկություններին արձագանքելով Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ շրջանառվող տեղեկությունները սուտ են և չեն համապատասխանում իրականությանը։ Պաշտպանության նախարարությունը հանրությանը հորդորում է հետևել գերատեսչության պաշտոնական հաղորդագրություններին։ Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպան Մարկ Լիբին ադրբեջանական լրատվամիջոցների հետ զրույցում պատասխանել է այն հարցին, թե ինչու չի մեկնում Շուշի. «Ես չեմ ուզում լինել ինչ որ տեղ կազմակերպված ինչ որ մեկի շոուի մի մասը. Այդ պատճառով, երբ դա գա անելու ժամանակը, ես դա կանեմ. Այժմ պատրաստ չեմ», ասել է դեսպանը։ Լիբին նաև մեկնաբանել են այն հարցը, թե ինչպես են Վաշինգտոնում ընկալում Բաքվի և Մոսկվայի ջերմ հարաբերությունները. «Այն ագրեսիվ, անարդյունավետ երկիր է. Ադրբեջանը պետք է հաշվի առնի դա և ինքը որոշի, թե ինչպես պաշտպանել իր ինքնիշխանությունը», ասել է ամերիկացի դիվանագետը։ «Մեր երկիրը գտնվում է մի շրջափուլում, որտեղ մենք ոչ միայն պարտավոր ենք ձևակերպել հարցեր, այլև գնալ այդ հարցերի պատասխանների ետևից», վարչապետ Նիկոլ Փաշինյանը ելույթ է ունեցել ժողովրդավարության դպրոցի առաջին հոսքի շրջանավարտների կրթական ծրագրի ամփոփման ժամանակ։ Ինքնաճանաչման շատ լուրջ գործընթաց պետք է անցնենք, որովհետև մենք նաև այդտեղ ենք աքսիոմի մեջ մնացել, մտածելով, որ մենք ճանաչում ենք ինքներս մեզ։ Մենք չենք ճանաչում ինքներս մեզ, և բարձ բուն թե փոխաբերական իմաստով, ես այս վերջերս առիթ ունեցա նաև ազգային ժողովի համբյունից ասել, որ տեսեք, մենք այդքան ասում ենք պատմություն, մեր պատմություն, հայ ժողովրդի պատմություն, բայց այդպես էլ չենք արձանագրել և չենք հարաբերվել այդ փաստի հետ, կամ առնվազն այս ասածը հարցական նշանով չենք դրել։ Իսկ կարող է պարզվի, որ այն պատմությունը, որ դրված է եղել և դեռ շարունակում է դրված լինել մեր սեղանին, դա իր էությամբ և բնույթով կայսերական պատմություն է գրված ծայրագավառի ժողովրդի համար։ Սրանք հարցեր են, որոնց պետք է պատասխանենք, և նույնպիսի արդյունք է, եթե մենք այս հարցերի հետևից գնանք և պատասխանը լինի ոչ այդպես չէ, դա էլ է արդյունք, դա էլ է շատ կարևոր արդյունք, որը կմեծացնի մեր վստահությունը, և նույնքան արդյունք է, եթե մենք գնանք այդ հարցերի ետևից և պատասխանը լինի այո, դա այդպես է, կամ գուցե կա մի երրորդ պատասխան, որ այս երկուսի հավասարակշռման կետում է կանում ընդհանրապես մի երրորդ պատասխան, որը կապ չունի այս առաջադրված տարբերակների հետ։ Ես այս ամեն ինչը ասում եմ ընդգծելու համար ժողովրդավարության դպրոցի կարևորությունը մեզ համար որպես կառավարող քաղաքական ուժ։ Սա մեզ համար մեր կանոնակարգերից և կառուցակարգերից դուրս մտածելու հնարավորություն է, որովհետև իհարկե բոլոր խոսակցությունները տեղի ունենում և կուսակցական ֆորմատով, և խորհրդարանական ֆորմատով, և կառավարության ֆորմատով, և խառը ֆորմատներով, բայց մենք անընդհատ խնդիր ունենք մեզ համար մտածելու նոր հարթակներ ձևավորելու, սովորելու նոր հարթակներ ձևավորելու, և ես ուզում եմ իսկապես շնորհակալություն հայտնել բոլորի սովորելու այս հնարավորությունը մեզ տալու համար, և այն վկայագրերը, որ այսօր կհանձնեմ, իրականում այն մասին է, որ դուք մեզ սովորելու հնարավորություն տվեցիք, և շնորհակալ ենք այդ հնարավորության համար։ Փոխադրամիջոցների գույքահարկ վճարողների համար կապահովեն ավելի հարմար իրատեսական և առավել արդար պայմաններ։ Լրացումներ են տեղի ունեցել Հայաստանի հարկային օրենսգրքում։ Վարորդների ֆինանսական բեռը մեղմելու համար հարկային օրենսգրքում փոփոխություններ են առաջարկում քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ Բաբ Կենթունյանն ու Նարեկ Զեյնալյանը, առանցքում տարեկան տեղ զննումն ու գույքահարկի պետական վճարն է։ Գործող կարգավորումներով տեղ զննումն իրականացվում է այն դեպքում, երբ վարորդը մարում է ամբողջ տարվա գույքահարկի պարտավորությունը։
Հեղինակների դիտարկմամբ վերոնշյալ դրույթն անարդար է։ Դրա համար մենք հիմա օրենքով առաջարկում ենք, որպեսզի պարտադիր լինի վճարել նախորդ տարվա պարտքը, ոչ թե ընթացիկ տարվանը, որովհետև եթե համայնքները ունեն ֆինանսների խնդիր եւ ցանկանում են իրենց գումարները հնարավորինս արագ հավաքել եւ տնօրինել, քաղաքացիները նույնպես ունեն այդ գումարների կարիքը, մանավանդ որ կան դեպքեր, երբ օրինակ քաղաքացին փետրվարին կամ մարտին կարող է գույքարկ ամբողջությամբ վճարել, հետո մեքենան օտարել ու ընկնի մի հատ ավելորդ գլխացավանքի մեջ։ Նախագծի մասով կառավարությունը հեղինակներին ներկայացրել է առաջարկ առ այն, որ պարտքը վճարվի ոչ թե նախորդ տարվա, այլ տվյալ պահի դրությամբ կամ էլ ամսական կտրվածքով։ Թունյանը փաստում է, իրենք պատրաստ են քննարկել այդ տարբերակը պայմանով, որ ամսական վճարումը լինի ոչ թե պարտադիր, այլ վարորդը դա ընտրի կամավոր։ Պատգամավորը չի բացառում նաև խրախուսական նորմերի ներդրման հնարավորությունը, գույքահարկը օրինակ հունվարին վճարելու պարագայում։ Մեր երկրում ներդրվում է զանգվածային լրատվության միջոցների ինքնակարգավորման գործուն համակարգ, ինչը հնարավորություն կտա խթանել էթիկական չափանիշների պահպանումը, դրանով բարձրացնելով լրատվամիջոցների նկատմամբ հասարակության վստահությունը։ Առաջարկում է բարեփոխել մեդիա ոլորտը կարգավորող օրենսդրությունը, թեմայի առնչությամբ ազգային ժողովում հանրային քննարկում է եղել։ Զանգվածային լրատվության միջոցների ինքնակարգավորման նպատակով մշակվում է գործուն համակարգ, ինչը հնարավորություն կտա խթանել էթիկական չափանիշների պահպանումը, բարձրացնելով լրատվամիջոցների նկատմամբ հասարակության վստահությունը։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովը հրավիրել էր հանրային քննարկում, առանցքում զանգվածային լրատվության մասին օրենքում և քաղաքացիական օրենսգրքում առաջարկվող փոփոխություններն էին։ Նախաձեռնությունը գործադիրին է այն մշակվել Հարադատության նախարարության, ինչպես նաև Freedom House իրավապաշտպան հասարակական կազմակերպության մասնակցությամբ։ Նախագծի հիմնական նպատակն է ստեղծելու օրենսդրական հիմքեր, որպեսզի Հայաստանում ի վերջո ճանաչվի զանգվածային լրատվության միջոցների ինքնակարգավորման համակարգը եւ դրա ներդրման անհրաժեշտությունը եւ կարեւորությունը, ինչի մասին շատ են խոսել տարբեր միջազգային կառույցներ, այդ թվում Եվրոպայի խորհուրդը, որը պարբերաբար յուրաքանչյուր տարի իրականացնում է Հայաստանում մեդիա ոլորտի գնահատում, և նաև նշել այս առումը, որ Հայաստանում անհրաժեշտ է ներդնել ԶԼՄ-ների ինքնակարգավորման օրենսդրական ճանաչման մեխանիզմը։ Արդարադատության նախարարության ներկայացուցիչի խոսքով, թեև մեր երկրում գործում են ԶԼՄ-ների ինքնակարգավորման նորմերը, այնուամենայնիվ մեխանիզմը կայացած համարել չի կարելի։ Սկսած տեխնիկապես համայր օրենքում, վերջացած պրակտիկայով, մենք դրա անհրաժեշտությունը չենք գնահատում և նաև չենք խրախուսում ու օրենսդրորեն էլ չենք ճանաչում դրա ներդրման կարևորությունը։ Գործադիրն առաջարկում է վերանայել ԶԼՄ-ների ավանդական հասկացությունները, դրանք համապատասխանեցնել միջազգային չափանիշներին, ներդնել լրատվական գործունեություն իրականացնելու մտադրության գաղափար ու լրատվական հանրույթի ներկայացուցիչներից կազմված մեդիա խորհուրդ ստեղծել։ Գործադիրը առաջարկում է, որ ստեղծվի մի մարմին, որը իր մեջ կներառի բոլոր լրատվամիջոցներին, կամ այս մարմինը կսահմանի էթիկայի այնպիսի նորմեր, միջազգային ստանդարտային համապատասխան չափորոշիչները, որով լրատվամիջոցը, եթե ցանկանում է, որ ինքը նույնպես համարվի ըստ մեր օրենսդրության հանրային իրազեկման սուբյեկտ, ինքը պետք է համապատասխանի այս նորմերին։ Խորհուրդը կփորձի լինել այն հարթակը, որի շնորհիվ հնարավոր կլինի լուծել տարբեր ոչ հստակ հարաբերություններ։ Օրենքում ավելացրել ենք հանրային իրազեկման սուբյեկտ հասկացողությունը, և այս դեպքում, եթե օրինակ լրատվամիջոցը ցանկանում է օգտվել տարատեսակ արտոնություններից, որոնք սահմանված են կամ հետագայում կսահմանվեն պետության կողմից, պետք է իրենց էթիկայի նորմերը համապատասխանեցնեն իրենց իսկ հանրույթի կողմից մշակված և հաստատված այդ էթիկայի նորմերին։ Մեդիա խորհուրդը ինքնակարգավորվելու հնարավորություն կտա հանրային իրազեկման սուբյեկտներին, մեդիա խորհրդի կազմում չպետք է ներառված լինի որևէ պաշտոնատար անձ ու պետական գերատեսչություն, այն պետք է ձևավորվի առնվազն վերջին 20 տարում Հայաստանում լրատվության ոլորտում իրավապաշտպան գործունեություն ծավալած կազմակերպությունների մեկական ներկայացուցչից։ Ինչ որ մեկը կարծում է, որ լրագրողին կամ լրատվամիջոցին համար շատ նորմալ է, որ օրինակ հարցազրույցի ժամանակ իր լրագրողը կարող է վիրավորական արտահայտություններ հնչեցնել, օրինակ, չգիտեմ, որևէ պաշտոնատար անձի նկատմամբ, ընդդիմությունից թե իշխանությունից իականչի։ Բայց մենք ուզում ենք, որ այդպես չլինի, որտեղ մենք մեր խորին համոզմամբ հենց այդ վարքագիծն է, որ այսօր հսկայական բացասական վերաբերմունքի հնարավորություն է տալիս քաղաքացիներին ունենալ լրատվամիջոցների նկատմամբ։ Այս նախագիծը հնարավորություն է տալիս
հրատվամիջոցներին, լրագրողներին, օգտվել է հնարավորությունից և իրենց հեղինակությունը բարձրացնելու քայլը կատարել։ Պատգամավորի խոսքով նախագիծը մշակվել ու հավանության է արժանացել քաղաքացիական 70 ներկայացուցիչի կողմից։ Գրեթե 30 տարի անց Արցախցի Արգենը կրկին քայլեց զինվորի տան մասնագետներին էլ հրաշագործ է անվանում, որ կարողացել են պրոթեզը մարմնի մաս դարձնել։ Օպա, ապրեուստեն, հա։ Շլավ հաճույքա, վարպետ ջանես։ Այս մեծ ուրախության պատճառը քայլելն է։ Գրեթե 30 տարի անց, երբել չէր հավատում, չէր ցանկանում, չէր էլ մտածում, որ կրկին ոտքը գետնին կդնի։ Հիմա պարտաճանաչ աշակերտի նման փորձում է հանկարծ չշեղվել, պրոթեզավորված մարդու այբուբենը սրտել, պրոթեզավորողի հրահանգները ճիշտ կատարել։ Ես վարպետիս ասած պիտանում է, թե չէ, եսի։ Դե ձերս ֆակտիցկի առանց պետ ձերս նենց եմ կպել, որ չենք դեմ։ Վախենում է հանկարծ չընդհատվի այսքան տարի սպասած պարզ մարդկային, բայց գերագույն հաճույքը։ Արցախից բռնի տեղահանված Արգենը 94-ին էր վիրավորումը ստացել, մի ոտքը կորցրել։ Մյուս վերջույթը փրկելու համար էլ 9 վիրահատություն են կատարել։ 45-35% ոտ։ Արդեն ես հելա սկսեցի կամքով սկսեցի քայլելը, համարյա 27 տարի էս ոտիս վրա։ Բայց 30 տարիների ծանրությանը չդիմացավ մեկ ոտքը, էլ չէր ենթարկվում, պրոթեզավորման պահն էլ չգիտես ինչու չէր հասունանում։ Պրոթեզ անում տեսնում էր, սիրտս չէր քաշում, ինչ ճիշտն է, տենց ուժեղ եմ, ինչ ճիշտն է, ասես, թե թոլամորթ եմ, թոլամորթ չեմ տենց։ Որպես զինվորական հաշմանդամ զինվորի տանը բուժում ստանալիս, ստացել է պրոթեզավորման առաջարկ, որն արդեն ոչ թե առաջարկ էր, այլ պնդում։ Մեր այս աշխատողներն անընդհատ զանգում էին, բա հո պարխի՞ չես գալիս պրոթեզի մոմենտով, ասում ցավը տանեմ, ինչ ճիշտ է, ճանապարհը փակա, պատերազմը սկսեց, ճանապարհը փակա, հետո եկավ 2022 թիվը։ Արդեն ես ոտիս վրա արդեն էլ հարկ չկա քայլելը, շատ եմ նագրուսկա գցել, ծունկս արդեն բորբոքվել է։ Հիմա այնքան գոհ է, որ մասնագետներին լսեց, մասնագետներն էլ Արգենի համարձակությունից ու հմտությունից են խոսում։ Ընդամենը 3 օրում 30 տարվա չքայլած ոտքը հարմարվեց պրոթեզին ու սկսեց քայլել։ Հիմա փորձից առնելով այդպես, այ այդպես։ Փենակներով եկալի պրոթեզը հակա սկսեց մանգալը։ Իսկ այժմ միջազգային անցուդարձից։ Միացյալ Նահանգների Արտադատության Նախարարությունը հայտնել է Տեքսաս նահանգի Կոնգրեսի Ներկայացուցիչների Պալատի անդամ դեմոկրատ Հենրի Կուելյարին և նրա կնոջը կաշառակերության մեղադրանքներ ներկայացնելու մասին։ Ըստ մեղադրանքների, Կուելյարը կասկածում է մոտ $600,000 կաշառք ստանալու և այդ միջոցները լվանալու համար։ Ենթադրվում է, որ քաղաքական գործիչը միջոցները ստացել է 2014 թվականի դեկտեմբերից մինչև 2021 թվականի նոյեմբեր Ադրբեջանի պետական նավթագազային ընկերությունից և մեքսիկական բանկից, ապա կնքել խորհրդատվական ծառայությունների մատուցման կեղծ պայմանագրեր իր կնոջը Իմելդա Կուելյարին պատկանող կեղծ ընկերությունների միջոցով։ Ադրբեջանական նավթագազային ընկերության վճարած գումարների դիմաց կոնգրեսական Կուելյարը ենթադրաբար համաձայնել է օգտագործել իր պաշտոնը Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության վրա Ադրբեջանի օգտին ազդելու համար, ասված է Միացյալ Նահանգների արտադատության նախարարության հայտարարության մեջ։ Կոնգրեսականին և նրա կնոջը մեղավոր ճանաչելու դեպքում նրանց սպառնում է տասնյակ տարիների ազատազրկում։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը չորեքշաբթի Թել Ավիվում հանդիպել էր իսրայելցի պատանների հարազատներին։ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի նպատակն է հրադադար հաստատել Գազայի հատվածում, որի դիմաց պետք է ազատ արձակվեն պաղեստինցիների ձեռքում գտնվող իսրայելցի պատանները։ Thank you, Blinken.
ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Թել Ավիվում հանդիպել է իսրայելցի պատանների հարազատներին։ Սա նրա 7-րդ այս նետարածաշրջան անցած տարվա հոկտեմբերի 7-ին հրեական պետության դեմ Համասի արյունալի հարձակումից ի վեր։ ԱՄՆ արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի նպատակն է հրադադար հաստատել Գազայի հատվածում, որի դիմաց պետք է ազատ արձակվեն պաղեստինցիների ձեռքում գտնվող իսրայելցի պատանները։ Բլինքենն ու իսրայելի պաշտպանության նախարարը այցելել են Գազայի հատված։ Բլինքենն ասել է, որ իսրայելը կարևոր զիջումների է գնացել, թույլ տալով ավելի շատ օգնություն հասցնել պաղեստինցիներին, հավելելով, թե սպասում են Համասի որոշմանը ընդունել սեղանին դրված պայմանները։ Իսրայել, Հորդանան և Սաուդյան Արաբիա կատարած այցերից հետո ԱՄՆ պետքարտուղարը վերադարձել է առանց կրակի դադարեցման մասին պայմանավորվածության։ Դիտորդները մինչդեռ սպասում էին ավելի լայն պայմանավորվածության կայացում, որը կներառեր Իսրայելի և Սաուդյան Արաբիայի միջև հարաբերությունների կարգավորումը և որը հնարավոր է վերջ կդներ Գազայում ռազմական գործողություններին։ Whether it will take this deal? Համասը պետք է որոշի, թե արդյոք կընդունի այս պայմանները և կփոխի իրավիճակ այն մարդկանց համար, որոնց մասին հոգ է տանում։ Ժամանակ չկա։ There is no time for delay. Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ պատրաստ չէ դադարեցնել ռազմական գործողությունները պատաններին ազատ արձակելու դիմաց, հավելելով, թե ծրագրված ռազմական գործողությունը Ռաֆահում տեղի կունենա։ But I think the real hold up here is the fact that you've got Կարծում եմ իրական խոչընդոտ է, որ իսրայելի կառավարությունը վարչապետ Նեթանյահուի գլխավորությամբ կտրականապես դեմ են պաղեստինյան պետությանը։ Իսկ սաուդացիները շատ հստակ ասել են, որ ցանկանում են Գազայում հնարավորինս շուտ հրադադար հաստատել։ Նրանք նաև ցանկանում են տեսնել պաղեստին պետության ստեղծումը։ Կաթոլիկոսի խոսքով մեծ առաջընթաց է գրանցվել Վաշինգտոնի և Ռիադի միջև պաշտպանական պայմանագրի կնքման ուղղությամբ, բայց ոչ Իսրայելի հետ լայն համաձայնության կայացման հարցում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Աբորտ կատարելու իրավունքի հարցը դարձել է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի նախընտրական քարոզարշավի կարևոր կետերից մեկը։ Փոխնախագահ Քամալա Հարիսը Ֆլորիդայում էր, երբ աբորտը փաստացի արգելող նահանգային օրենքը մտել է ուժի մեջ։ Աբորտ կատարելու իրավունքի հարցը դարձել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի նախընտրական քարոզարշավի կարևոր կետերից մեկը։ Փոխնախագահ Քամալա Հարիսը Ֆլորիդայում էր, երբ աբորտը փաստացի արգելող նահանգային օրենքը մտավ ուժի մեջ։ Սա պայքար է հանուն ազատության սեփական մարմնի վերաբերյալ, որոշումներ կայացնելու հիմնարար ազատությունը, իշխանությունը չպետք է սահմանափակի։ Ֆլորիդայի մղիության արհեստական ընդհատման մասին նոր օրենքը ամենից շատ սահմանափակումներն ունի։ Այս նոյեմբերին հարցը դրվելու է քվեարկության, արդյոք օրենքը պետք է ներառել նահանգային սահմանադրության մեջ։ Հղիության արհեստական ընդհատման հարցը 2022 թվականին ԱՄՆ Գերագույն դատարանի որոշմամբ փոխանցվեց նահանգների իրավասությանը։ Հատկանշական է, որ երկրի Գերագույն դատարանի 6 դատավորներից 3-ին ժամանակին նշանակել էր Թրամփը։ Հարիսի խոսքով հետևաբար պատասխանատուն Թրամփն է. We witness a full-on assault. Ողջ երկրում ականատես ենք լինում աբորտ կատարելու ազատության դեմ նահանգներում իրականացվող հարձակումներին։ Հասկացեք, թե ով է մեղավոր, նախկին նախագահ Դոնալդ Թրամփն արեց դա։ Չնայած Թրամփի խոսքով Ֆլորիդայի նոր օրենքը շատ հեռուն է գնացել, բայց նա տակավին կողմ է հարցը նահանգային իշխանություններին թողնելուն։ Many states will be different. Many will Նահանգները շատ տարբեր են, որոշներն ունեն ավելի շատ պահպանողական օրենքներ, քան մյուսները, ի վերջո այս ամենը ժողովրդի կամքն է։ Դուք պետք է հետևեք ձեր սրտին կամ շատ դեպքերում ձեր կրոնին կամ ձեր հավատքին։ Ֆլորիդայի Ֆորթ Փիրս քաղաքի կանանց առողջության կլինիկայի այցելու, թե նոր օրենքի հետևանքով ավելի շատ երիտասարդ կանայք կմահանան։ Աբորտներ կլինեն օրինական թե անօրինական, դրանք տեղի կունենան անապահով վայրերում։ Կլինիկայի սեփականատեր Քենդես Դայնի խոսքով աբորտների մասին նոր օրենքից առաջ հիվանդների հերթ էր։ Բողոքի ակցիան իրականացնում աբորտի դեմ հանդես եկողները։ I'm here because abortion has hurt me. Այստեղ եմ, քանի որ աբորտն ինձ ցավ է պատճառել, չեմ ուզում, որ այլ կանայք եւս դա ապրեն։ Նրանք ներս են մտնում այս դռնից եւ երբեք նույնը դուրս չեն գալիս։ Չնայած աբորտի արգելքը բազմաթիվ հանրապետական ընտրողների սրտով է, Թրամփը ըստ երևույթին գիտակցում է, որ խոցելի է այս հարցում։ But we must win. Մենք պետք է հաղթենք, մենք այլևս չենք կարող ձախողակ ազգ լինել, մեր ազգը շատացնելու ենք։ We will make our nation great.
Փոխնախագահ Հարիսի խոսքով Թրամփի հանրապետական դաշնակիցները կոնգրեսում ցանկանում են համապետական արգելք սահմանել աբորտի համար։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Եվ վերջում եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 4-ից 3-ը եւ 5-ից 8-ը շրջաների զգալի մասում, 9-ին առանձին շրջաներում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Մայիսի 4-ի 3-ը ժամերին եւ 5-ից 8-ը առանձին շրջաներում ինտենսիվ, հնարավոր է նաեւ կարկուտ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Գլխավոր թողարկման համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաճելի հանգստյան օր։